իրենց ցանկությունը հետեւյալն է, իրանք ուզում են, որ վաղը մյուս օրը, ենթադրենք 10 տարի հետո, 20 տարի հետո, ինչ որ մի երրորդ ուժ, նույնիսկ արտաքին ուժ, չփորձի էլի երկու նախկին սովետական երկրներ իրար հետ կռվացնի։ Իրանց միտումը դա է, եւ ես դա հասկանում եմ, որտեղ իմ միտումն էլ է դա, որ հանկարծակի երբ պայմանագիր են քննարկում իրենց հետ, վերջացնեմ, երբ որ իրանք ինչ որ, եթե ես ինչ որ պայմանագիր եմ քննարկում, ես էլ եմ ուզում ամեն ինչ անեմ, որ հանկարծակի որևիցե բաց չթողնեմ, որ որևիցե կողմ լինի, դա Ադրբեջանը, Թուրքիան, Իրանը, Վրաստանը, որևիցե կողմ կամ Ռուսաստանը, ինչ որ հետագայում իրեն նեղսրտած չզգա կամ ինչ որ պրոցեսի մաս չդառնա։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, մի հատ որ իրենք փաստորեն նախահարձակ են, միշտ իրենք են եղել պատերազմը, հիմա դուք ներկայացնում եք, լսեք, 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 ես չեմ ներկայացնում, որ իրենք դրդել են, ես չեմ ասում, որ մեկը խաղաղասեր է, մյուս խաղաղասեր չի։ Մենք էլ ենք պատերազմ արել, իրանք էլ են մարդ սպանել, մենք էլ ենք մարդ սպանել։ Մարդը, լսեք, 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 կա, ես ուրախ եմ, որ դուք ձեր ընկալումը ունեք, բայց մենք պետք է հասկանանք, որ բացի մեր ընկալումից կա նաև իրենց ընկալումը։